Բան Ասլանյան, պատերազմի 4 տարի է անցել, ինչ եզրահանգումներ են կարել, դասեր արդյոք մենք քաղել ենք, թե դուք որպես իշխանություն։ Մեծ դասեր են քաղել։ Ինչ դասեր։ Այն դասեր, որ օր-օրի մենք մեր երկիրը ոտի են կանգնացնում։ Ես չեմ ուզում հարցազրույց տալ, բայց գիտեք ինչ կա, ամեն մի սովորական մարդ նույնիսկ որ տեսնի, նա կզգա, որ այս 4 տարիա մեր երկիրը մենք կամաց-կամաց երկիր մեջը ուղում է ու ոտի են կանգնում։ Ինչպես է ուղում, եթե Ադրբեջանը ամեն օր մեր սպառնում է, մեր տարածքներ ինքնիշխան։ Կներեք, սպառնում է, առաջ չէր սպառնում, մտնում էր, հիմա մենակ սպառնում։ Հիմա մեր իշխանասարը Սև լճում տարբեր հատվածներում Սյունիքում արդեն իսում, իրանք առաջ են եկել։ Առաջ չեն եկել, այն ինչ որ եղել է 4 տարի առաջ, էտա, հիմա իրանք դանդաղորեն գնալու են հետ։ Կգա ժամանակ, երբ որ գա ժամանակը, երբ որ մենք ավելի կուժեղանանք, երբ որ մենք ավելի կամրապնդվենք, երբ որ մենք ավելի մատ թափտալով կխոսենք, ինչ եք խոսում, հերիք է այս երկրին փորձել այնպես անել, որ հա, դուք ումն եք լսում, դուք իրավիճակն եք տեսնում, դուք իրավիճակը չեք տեսնում, դուք իրավիճակը չեք տեսնում։ Ադրբեջանը պահանջում է սահմանադրություն փոխել, ասում է խաղաղության պայմանագիր չեմ։ Լսեք, ես էլ պահանջում եմ, որ Ադրբեջանն էլ Մյունխաուզենն է, պահանջում է, ես էլ պահանջում եմ, որ ասենք Հարավաֆրիկյան Հանրապետությունը վերականգնի, ասենք ենթադրենք ինչ-որ մեկի իրավունքը, չի կարելի տենց, Ադրբեջանը պահանջում է, Ադրբեջան, թողեք դա, ես արդեն բարկանում եմ, սիրելիներս, ընկելեք, դուք ադրբեջանական լրատվություն եք։ Ոչ, մենք հայկական, որը տեսնում ենք, թե մեր երկրում ինչ իրավիճակ է։ Դուք չեք տեսնում, դուք քորրեք։ Նրանք, ովքեր չեն տեսնում երկրում, Բան Ասլանյան, խնդրում եմ, չի բարերը չափավորեք։ Ես սրանից հետո տենց մենք։ Մենք իրավունք չունենք։ Այն դու մարդկանց հետ այդպես խոսել։ Քննարկական։ Լավ, այն մարդիկ, որոնք մի րոպե, ես էլ ասում եմ, այն մարդիկ, որոնք չեն տեսնում երկրի զարգացումը, երկրի մեջը ուղղելը, քոր են ուղղակի, կամ էլ սրիկա են։